են ինքնահոստովանական ցուցմունքին անդրադառնալ ու մյուս հանգամանքների, որոնք ակնհայտ հակասում են փաստորեն գործով շատ փաստարկներ կան, ինչպես դուք եք նկատել, ինչպես ես եմ հասկացել, որոնք ակնհայտ հակասում են ինքնահոստովանական ցուցմունքում Դավիթ Համրազյանի ձեռքով գրված փաստական հանգամանքները համադրում ենք քրական գործի ապացույցների հետ, այլ անձանց ցուցմունքների հետ, ոչ ոք իրականության ոչինչ չի համապատասխան, ինչ առումով Մայիսի 19-ին, երբ որ բնական ուղղակցություն են կատարել, մայրը ներկայացել է մայիսի 7-ին որդուհակին եղած ագուստները։ Ինչ են եղել այդ ագուստները? Օթաս, մուկ կապույտի սև շալվար, սև սվիտեր և սև կաշվի պիջակ։ Ցուցմունքներում գրել են սև կաշվի պիջակի փոխարեն կտորի բաճկոն։ Ավելացել են վերնաշապիկ։ Եվ ամենայն կարևոր հանգամանքներից, որ Դավիթ Համրազյանին գրել են տվել, որ սպանության օրը Մարիամի սպանելիս, իմ հագին եղած շալվար, իմ հագիս է։ Եվ ցուցմունք են թելադրել, եւ հետամուտ չեն եղել, եթե նման ցուցմունք կա, քնիչը պարտավոր էր, ցուցմունք հավարտելուց հետո հագուստը շալվար արգրավեր։ Սակայն փորձականությունը ուղարկվել այն տապատը, որը որ խուզարկությամբ մայրը ներկայացրել է, մայիսի 7-ին Դավիթ Համրազյանի հագին եղած։ Այնուհետև ավելացվել է վերնաշապիկ, որի փրտե դեպքից մի քանի օր հետո, քանի որ վերն արյան հետքեր կար ու այդ դրանով գնացել էր տուն, նա շպրտեց աղբարկը։ Լավ, եթե բաճկոնը, կտորե բաճկոնը տուն մտնելուց առաջ, արունոտը նա աղբարկը նա շպրտում, Սարոչկան ինչի է պահում, ինչ է մի քանի օր հետո շպրտում աղբարկը։ Հաջորդը, ցուցմունքները պարզ բովանդակությունց զգացում է, որ երկու անձինք են, երկու և ապելի անձինք են տել, ադրե ինչով։ Ցուցմունքի սկզբում Դավիթ Համրազյանը գրում է իր ձեռքով, որ ես պացեցի պատվիզդի մոտ Մարիամն եկա, մենք բարձացանք վերև։ Այնուհետև քնիչի հարցին, հետ էր նապատրան, քնիչի հարց է տալիս, դուք ինչ իմացաք, որ Մարիամ Հունանյանը տանո մենակա, որ գնացիք Մարիամի սպանեցիք։ Պատասխան, ես զանգեցի իմացա, որ Մարիամ Հունանյանը տանո մենակա, ես գնացի տուն ու սպանեցի իրան։ Ցուցմունքի սկզբում գրում է, որ նա աշխատանքի էր, ես պատվիզդի մոտ դիմավորեցի բարձացավերը, իսկ հարցերին պատասխանեց ասպա, ես զանգով իմացա, որ նա տանն է, գնացի տուն ու սպանեցի Մարիամ Հունանյանին։ Բայց զանգերի մասով է, չէ՞ դուք ուսումնասիրել եք։ Զանգերի մասով է դեպքը, քննիչի կողմից կազմել է արձանագրություն, որով իբրև հիմնավորվում է Դավիթ Համրազյանը, որ եղել է այդ բնականը և սպանել ինքն է սպանել Մարիամ Հունանյանին։ Ինչ է ֆիքսվել այդ արձանագրության մեջ, որ 23-15 և 23-25 Դավիթ Համրազյանը զանգել է դուժողին և այդ զանգերը ալեհավակը սպասարկվել է շինարարների 200-ում գտնված ալեհավակի կողմից, ելքային զանգերը։ Քնիչ հետևություն արել, որ սրանից էլ հիմնավորվում է, որ Դավիթ Համրազյանը եղել է շինարարների փողոցում։ Նախ մեկ նկատառում, դուժողը բնակվել է ոչ թե շինարարների փողոցում, այլ Արզումանյան 20-ա շենքում վարձակալությամբ։ Հաջորդը, քնիչը այնքան շտապողական կարգով է այդ արձանագրությունը կազմել, հետամուտ չի եղել, որ այդ զանգերի ժամանակ, երբ որ Դավիթ Համրազյանը զանգել է դուժողին, դուժողը տանը չի եղել։ Երկու զանգերը, մեկը առաջինը սպասարկվել է Եզնակովացի փողոցում գտնվող ալեհավակի կողմից, երկրորդը Ծիծանագաբերդի պուրակում գտնվող ալեհավակի կողմից։ Այստեղից հետևություն, որ անգամ եթե Դավիթ Համրազյանը գտնվեր դուժողի տանը, դուժողը տանը չի եղել։ Որևէ հանգամանք, որը որ գրվել է Դավիթ Համրազյանի կողմից, համադրելով ապացույցներ հետ, ոչ ոք չեն համապատասխանում իրականությանը։ Եվ ակնհայտ է, որ նա գրվել է ճնշումների և բռնության ազդեցության տակ։ Ինչը Դավիթ Համրազյանը նաև դատարանում է։ Նաև դատարանում հերքեց, ասես ճիշտ է, սրանք իրավական նկատառումները, որ Դավիթ Համրազյանի գործը չէ, սա պաշտպանի գործն է։ Զանգերը, ալեհավակները, Դավիթ Համրազյանը այդքան հետամուտ չի կարա լինի։ Եվ այդ ամենակարևորը, որ դրանով ինքը իբր ստեղծել է ապացույց, որ Դավիթ Համրազյանը սպանությունը կատարել այդ զանգերի ալեհավակների հետ կապված, բայց մոռանալով, որ նաև դուժողի այդ զանգը ստանալու ժամանակ դուժողը որտեղ է գտնվում, դուժողը տանը չի եղել, դուժողը նաև այլ բնակության վայրում է գտնվել, և բնականաբար եթե դուժողը տանը չի, Դավիթ Համրազյանը ոնց կարա դուժողին սպանած լիներ։ Ու վերջին հարցը, իսկ այն ժամանակ, երբ որ դուժողը եկել է բնակարան, այլևս Դավիթ Համրազյանը դուժողի ասած Արզումանյան փողոցի վրա չի գտնել, նա Միլենա Միրիջանյանի հետ գտնվել է Վալնա բարում։ Հաջորդ հակասությունը, որ ցուցմունքում կա նշված, դա այն է, որ Դավիթ Համրազյանին գրել են տալիս թերագրանքով, որ տուն մտնելուց, քանի որ իմ բաճկոնը, կտորե բաճկոնը արոնոտ է, ես շպրտեցի աղբավանը և գնացի տուն։ Այդ կապակցությամբ
Դավիթի դեմ ցույց տվող մկային նույնքը նիճը հարցա տալիս, ասում է Վալնա բարոն, Դավիթ Թանրազյանի մարմնի կամ նրա հագուստների վրա դու կարին տեսել եք, պատասխան ոչ չեմ տեսել։ Եթե անձը, որը Դավիթ Թանրազյանի դեմ ցույց տուն է տալիս մեղադրական ցույց տուն, պատասխանը որ արյուն չի եղել, ինչ է Դավիթին գրել տալիս, որ քանի որ արյուն կար, ես տուն մտնելուց առաջ շպրտեցի աղբարը եւ նոր մտա տուն, կամ վերնաշապիկի կարծում որ իրականին չի եղել, որևէ փաստական անգամակ չի համապատասխանում գործող ձեռքբերված ապացույցների հետ, բազմաթիվ փորձագնություններ են նշանակվել, որևէ մի եզրակացության մեջ Դավիթի առնչությունը չի հիմնավորվում օրնակապանաց պանության հետ։ Իսկ եթե Դավիթը նշում է, որ իր նկատմամբ բռնություն են կիրառել ոստիկանները, այդ դեպքում ինչու չկա, չգիտեմ կա թե չկա, բայց մի քանի փորձականություն չի եղել, թե ինչ բռնություն ա նրա նկատմամբ կիրառել։ Ամսի 19-ին, երբ ինքնախոստովանական ցուցմունքը վերջում են եւ անպատասխան քննչական գործողություններ, քննչական փորձառություն են կատարում եւ Դավիթին արդեն ուղարկում են անպատասխան աշխատանքների ՁՊՎ, ձերբակալվածների պահպանման, այնտեղից իր եզրակում է ստացվում, որ կրսկավանդակի մասում կան կարմիր հետքեր։ Իսկ Դավիթ Թամրազյանը իր ցուցմունքով այդ ինձ էլեկտրոշոկով շոկարել է, որպեսզի ես իրենց ասածը կատարեմ, այսինքն ցանկացած բռնություն ինքն կարող է կիրառել։ Ուրիշ հետաքրքիր բանն է, որ հաջորդ օրը այդ իրազեկման հետ կապված քնիչը նրան հարցակննում է։ Քնիչը արդեն պատասխանում է, որ ես ալերգիկ եմ եւ քորելով այդ բաները հետքերը առաջացել են։ Բայց երբ որ գտնում եմ փորձագետի մոտ, այնտեղ փորձագետը օպերա, որը որ Դավիթի նկատմամբ բռնություն է կիրառել, լսելով այդ ցուցմունքը տեսնելով, երևի դա հուշել է, որ քորելով այս հետքը չի առաջանա, սա բութ հարվածի տեղ է։ Եվ այնտեղ Դավիթ արդեն փոխում է։ Ինչ է հայտնում Դավիթը փորձագետի մոտ այդ կապակցությամբ, որ քանի որ խուզարկության օրը ես մեր տանը նյարդայնացած էի, ես ինձ վնասվածներ եմ պատճառել, որտեղ այն առաջի տարբերակը, որ Դավիթ Թամրազյանն ասել է, որ ես ալերգիկ եմ, քորելով այդ կարմրուկներ առաջացել են, փորձագետը մասնագետ լինում ասել է, ես ինչ եք գրել, դա չի կարա այս հետքերն առաջացնի։ Երկրորդ տարբերակն է գնացել փորձագետի մոտ, այլ տարբերակ, որ ես տանը ինձ վնասել եմ, բայց խուզարկության արձանագրության մեջ որևէ դիտողություն խուզարկության կատարկոմից չկա, որ Դավիթ Թամրազյանը փորձել է խոչընդոտել կամ որևէ խնդիր առաջացել կամ իրեն վնասել։ Այս բռնությունները կան առկա են։ Շատ լավ, շնորհակալություն։